համարում եք, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը չարիք է բերում հիմա Հայաստանին։ Այո։ Եթե համարում ենք, որ Նիկոլ Փաշինյանը չարիք է բերում Հայաստանին եւ մնալով ավելի շատ չարիք է բերելու, Սերժ Սարգսյանը չարիք բերում էր Հայաստանին։ Բերում էր։ Այո։ Ավելի շատ թե քիչ։ Բայց Սերժ Սարգսյանը չի արել այնպես, որ ես եւ Նիկոլ Փաշինյանը կանք իշխանության։ Ինքը չի եղել մեղավոր։ Ռոբերտ Քոչարյանը ավելի շատ չարիք բերում, թե Նիկոլ Փաշինյանը։ Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը եւ Վազգեն Սարգսյանը։ Ողորմածիկ։ Այսինքն տեսականորեն մենք այստեղ, որպեսզի հասնենք ինչ-որ համաձայնության, հա, պետք է բացառենք բոլոր նախկին ղեկավարների վերադարձը, Լևոն Տեր-Պետրոսյան, Ոչ, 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 ես չեմ բացառում։ Եթե ժողովուրդը կընտրի Ռոբերտ Քոչարյանին, ես ծառա, եթե թույլ տա, որ ես ծառա եմ։ Եթե ժողովուրդը կընտրի Սերժ Սարգսյանին, ես ծառա, եթե թույլ կտա, որ ես ծառա եմ։ Եթե ժողովուրդը կընտրի Լևոն Տեր-Պետրոսյանին, ես ծառա, եթե թույլ կտա, որ ես ծառա եմ։